Հայաստանը դիմել է եվրոպական դատարան վերջին օրերին Ադրբեջանում հայտնված երկու արցախցիների իրավունքների հարցով։ Տարածաշրջանային այցով Երևանում է ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահը։ Արմեն Գրիգորյանը ներկայացրել է Արցախում հումանիտար ճգնաժամը։ Լեռնային Ղարաբաղում սպառվել են ալյուրի պաշարները, տեղական ցորենը չի բավարարում։ ՀԱՊԿ-ը Հայաստանին կրկին առաջարկում է դիտորդներ ուղարկել սահման առանց գնահատական տալու Ադրբեջանի ներխուժմանը։ Դատարանը մերժել է Դավիթ Տոնոյանի բողոքը, պաշտպանության նախկին նախարարը կմնա կալանքի տակ։ Ինչ աջակցություն են ստացել պատերազմի հետևանքով Հայաստանում ապաստանած ուկրաինացիները։ Պուտինն ու Էրդողանը հեռախոսազրույցում քննարկել են Ռուսաստանի նախագահի հնարավոր այցը Թուրքիա։ Դոնալդ Թրամփին հերթական այժմ էլ ընտրությունների արդյունքները տապալելու փորձի մեղադրանքի առաջադրվել։